Բոլորիդ, հարգելի ծնողներ, սիրելի աշակերտներ, սիրելի հյուրեր, որ այսօր այստեղ եք, կիսելու մեր գեղեցիկ միջոցառումը։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ։ Մեծ հպարտությամբ ուզում եմ ներկայացնեմ երեխաներիս աշխատանքները, որովհետև նրանք արժանի են արդեն ցուցադրելու արդեն։ Կարծում եմ մեծ բավականություն կստանաք, որովհետև ամեն մի վրձնահարված, ամեն մի գործ մեծ սիրով է կատարված։ Հրավիրում եմ բոլորիդ դիտելու, վայելելու երեխաների աշխատանքները։ Ես Միլենա Ալվանջյանն եմ, Փոքրագյուղից եմ, նկարել եմ Ղարաբաղը, Ձենոն և Պապոն, նկարել եմ նատյուրմորտ, նկարել եմ յոթ վերքը և պարուհին, Նորավանքը նույնպես։ Այս նկարների ավելի շատ գրավել է ինձ այս նկարներում նրա գույները, արտահայտելը, քանի որ նրանք ունեն վառ գույներ, իսկ արդեն Ղարաբաղը նկարել եմ, որ մնա միշտ հուշ մեր սրտերում, և ինչպես նաև արտացոլված է այնտեղ շատ գույներ, վառ են, գրավել է ինձ, իսկ Նորավանքը և յոթ վերքը, դա եկեղեցի է, որպես հուշ Հայաստանի եկեղեցիներից մեկը նկարել եմ, իսկ պարուհին արդեն որպես լինելով պարուհի նկարել եմ պարուհու, որպեսզի արտահայտեմ նաև այն ամենը, ինչ ես ուզում եմ, ու այս նկարները նկարելով մեծ ուրախություն ու հանգստություն է իմ մեջ մտնում, նաև գույների հետ աշխատելը շատ հաճելի է։